Ավելի քան 800 ոստիկան այդ թվում սև բերետավորներ բիրտ ուժ գիրառելով իրանցից ձերբակալել էին ճանապարհի փակ հատվածում հերթապահող ավելի քան 30 քաղաքացու։ Ավելի ուշ նրանք ազատ էին արձակվել։ Գիրանցի բոլոր մուտքերն ու ելքերը փակ էին, արգելվել էր նաև լրատվամիջոցների, Բագրատ Սրբազանի ու մյուս հոգևորականների մուտքը գյուղ։ Սրբազանի խոսքով ոստիկանները վախի մեջ են։ Վախի մեջ ապրում են մեր ոստիկանությունը, ես չգիտեմ ինչ հրանգայիչ են իրենց, նույնը փող ոստիկանապետի անադեկվատ վարքը, մենք պարզ փողոցում նստած կամ կանգնած սպասում ենք, մեքենայից իջելը բղավելով արձակվել է մեզ վրա։ Ինչու, որովհետև արգելում էին, որ ժողովրդին գնանք հանդիպենք, 10 րոպե, 5 րոպե, քանի րոպե որ կա։ Ժողովուրդն է որոշել իջնել գյուղից, գալ հանդիպելու։ Եվ ոչ մի բան չկար խորքում։ Բայց այնքան են վախով լցված, ես էլ եմ ասել, քանի որ իրենց գործերը խավարի մեջ են, այս մարդկանց էլ խավարի հանցակից են դարձրել ամբողջությամբ, խավարի մեջ են իրենց գործերը, դրա համար էլ վախով են ապրում։ Մինչև սև բերետավորները բիրտ ուժ գիրառելով ձերբակալում էին ցուցարարների, ներքին գործերի նախարարությունը որոշում էր հատուկ գործողություններ են իրականացնում, թե ուժեղացված ծառայություն։ Նախարարությունը ասում էր, որ ուժեղացված ծառայություն են իրականացնում, իսկ իրանցի մուտքի մոտ կանգնած ոստիկանն ասում էր, որ եկել են հատուկ գործողություն իրականացնելու նպատակով։ Իսկ սա հայկական տարածքներ են, հայկական տարածքներում ինչ մենք հատուկ գործողություն ենք ապահովում։ Ավելի ուշ ներքին գործերի նախարարությունը հերքեց նաև, թե Կիրանցում ձերբակալվածներին ծեծել են ու հորդորեց չհրապարակել չստուգված տեղեկություններ, այնինչ փաստերը հակառակն են ապացուցում։ Ազգային ժողովի պատգամավոր Գառնիկ Դանելյանը միակն էր, որին հաջողվել էր շրջանցել ոստիկանական ուժերին և միանալ Կիրանցում գտնվող քաղաքացիներին, որից հետո նշել է, որ այս պայքարը դարձել է արդեն համայնական խնդիր և մտնում ենք պայքարի նոր փուլ։ Մեր պայքարը վճռական է, մենք մինչև վերջ գնալու ենք, որովհետև մենք նահանջի տեղ չունենք։ Հետևում մեր հայրենիքն է, մեր սրբավայրերն են։ Եվ այսօր էլ դուք ականատեսը եղաք, ինչպիսի անհարգալից վերաբերմունք է դրսևորվում եկեղեցու նկատմամբ, հոգևոր հայրերի նկատմամբ, սրբազան հոր նկատմամբ, սա անհանդուրժելի է։ Մայրաքաղաքում անհնազանդության ակցիաները նույնպես շարունակվում են։ Հայ հեղափոխական դաշնակցության Նիկոլ Աղբալյան ուսանողական միությունն իրականացրել է իրազեկման ակցիա՝ շրջել փողոցներով, մտել ԵՊՀ և փակել ճանապարհներ։ Սվետլանա Պետրոսյան, Գառնիկ Նահապետյան, ABC Media։